Որովհետեւ սա եթերում նոր հնարավորություններն է, ես հրացեական եմ։ Այսօր թաղավարում քննարկելու ենք, թե ինչ ակտիվություն ունի քաղաքասարակությունը եւ ինչ կարեւորություն երկրի զարգացման հիմքում։ Տաղավարում իմ հյուրը երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության ծրագրերի ղեկավար Մարիամ Ղարագոյանն է։ Բարև Մարիամ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն իմ հրավերն ընդունելու համար։ Նմանապես։ Մարիամ, նախ առաջարկում եմ դիտել տեսանյութ պատմողային մասին, թե հասարակական կազմակերպությունների ակտիվ գործունեության զբաղվող դեմքերը ինչ խնդիրների մասին են բարձրաձայնում ու վերադառնան քննարկման։ Հայաստանում քաղաքասարակությունը ակտիվ է եւ դա վկայում է գրանցվող հասարակական կազմակերպությունների թվի աճը վերջին տարիներին։ Դրանք ընդգրկում են տարբեր ոլորտներ. բարեգործական, կրթական, ինչ-որ հասարակական բնույթի կազմակերպություններ ու հասարակական գործառույթներ իրականացնելու համար։ Անկախությունից ի վեր քաղաքասարակությունը ստանձնել է տարբեր տեսակի ֆունկցիաներ, որոնք որ զարգացած երկրներում իհարկե պետական մենաշնորեն պետության անելիքներն են, սակայն մենք գիտակցում ենք, որ քիչ ռեսուրսների ժամանակահատվածում շատ դժվար է առավել եւս այդ անհրաժեշտությունը ավելանում է ճգնաժամային իրավիճակներում։ Իսկ համավարակն ու 2020 թվականի Արցախյան երկրորդ պատերազմը եւս մեկ անգամ վերոնշյալներ հաստատեցին։ Հասարակական կազմակերպությունների դերը կարևոր է տարբեր ոլորտներում խնդիրների վերահանման ու լուծման համար, ինչպես նաեւ անհատներին խնդրահարույց թեմաներից դուրս գալու ելքեր գտնելու խորհրդատվության առումով։ Օրինակ, ինչպիսի կատարում են իրավական ոլորտով զբաղվող կազմակերպությունները։ Մենք փորձում ենք տարբեր տեսակի աջակցություններ առաջարկել, ինչպիսին է սոցիալական, իրավաբանական եւ հոգեբանական խորհրդատվությունները։ Երկրի զարգացման հիմքը երիտասարդներն են, բայց իրենց ինքնազարգացման համար երբեմն որքան էլ ցանկությունը մեծ լինի, պետության ունեցած ռեսուրսներն են քիչ։ Այստեղ եւս հասարակական կազմակերպությունների դերը կարևոր է, նշում են ոլորտի հմուտ մասնագետները։ Երիտասարդական կազմակերպությունները պարտադիր չէ, որ լինեն ամբողջությամբ ինքնաբավ ու մի բան էլ վերադարձնեն պետությանը, այստեղ ավելի շատ ավելի զարգացած հասարակական կազմակերպությունների դերն է կարևոր, որպեսզի կարողանան երիտասարդների համար այդ հարթակը ստեղծել երիտասարդների ինքնադրսևորման, ինքնարիալիզացման համար։ Օրինակ, երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը երիտասարդներին իրենց դրսևորելու եւ փորձի փոխանակման հնարավորություն է տալիս ինչպես տեղական, այնպես էլ միջազգային ծրագրերի շնորհիվ։ Եվրամիության կողմից ֆինանսավորվող Erasmus Plus ծրագրի շրջանակներում շարժունակության ծրագրերը, որոնք մենք հյուրընկալում ենք ինչպես Հայաստանում, այնպես էլ որպես գործընկեր հնարավորություն ենք տալիս մեր երիտասարդներին, Հայաստանի երիտասարդներին գնալ եւ մասնակցել արտերկրում, դրանք եվրոպական երկրներն են, հարևանության երկրներն են, մասնակցելու այդ ծրագրերին, որոնք իրենց բնույթով կոչվում են շարժունակության ծրագրեր, այսինքն ապահովում են երիտասարդների շարժունությունը։ Մասնագետների խոսքով Հայաստանի Հանրապետությունում հասարակական կազմակերպությունների վերաբերող օրենսդրությունը ճկուն է, բայց միևնույն ժամանակ կամ բացեր։ Օրինակ, կամավորության հարցը միջև վերջ կանոնակարգված չէ, եւ թեև այսպես քաղաքացիական օրենսգրքով ու հասարակական կազմակերպությունների կամ հիմնադրամների մասին ու բարեգործության մասին օրենքով ինչ որ կերպ այդ օրենսդրական բացը կարծես ծածկում է, բայց մենք առանձնացված օրենսդրության կարիք ունեն կամավորության ոլորտում։ Նույնը վերաբերում է նաև երիտասարդության ոլորտին։ Իսկ մինչդեռ այս խնդիրները լուծում չեն գտնում, քաղաքասարակական ակտիվությունը խրախուսում են հասարակական կազմակերպությունները, որտեղ էլ երիտասարդը զբաղվել է կամավորությամբ։ Նրանցից մեկը Էմիլիան է։ Ես որպես կամավոր արդեն ներգրավեցի քաղաքասարակության մեջ, այդ ժամանակ վեցամյա իմ կամավորությունից հետո ինքնարեալիզացվեցի, ինքնապացայտվեցի, ու այդպես գտա նաև աշխատանք Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնում։ Ինչպես փորձն է ցույց տալիս, կրթվելու եւ ինքնաբացահայտվելու լավագույն տարբերակը ակտիվությունն է քաղաքասարակական ոլորտում, որը նոր դռները բացում դեպի ավելի հզոր ապագա։ Իսկ երկիրը հզոր է այնքանով, որքանով կիրթ ու գիտակից է քաղաքացին։ Մայրամ, երկիրը ինչպիսին Հայաստան, հնարավորությունները քիչ են, բայց երիտասարդների ցանկությունն է մեծ, ու դուք զբաղվում եք հենց երիտասարդների խնդիրներով։ Որոնք են այն առաջնային խնդիրները, որոնք ձեր գործունեության ընթացքում փորձել եք բացերը լրացնել։ Շնորհակալություն։ Նորից շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Ինչպես եւ տեսանյութում նշվեց, քաղաքասարակության դերը իսկապես շատ մեծ է երիտասարդների զարգացման գործում, եւ երիտասարդները պետք է ունենան այն հարթակը, որը կարող են օգտագործել ինչպես ինքնաբացահայտման, ինքնազարգացման, այնպես էլ մասնագիտական եւ անձնական աճի համար։ Եվ քաղաքասարակությունը
իրականացնելով տարբեր ծրագրեր եւ տեղական մակարդակում, ազգային մակարդակում եւ միջազգային մակարդակում իսկապես տալիս է այդ հնարավորությունը, որից երիտասարդները կարողանում են օգտվել։ Դրա շնորհիվ էլ երիտասարդները դառնում են ավելի մրցունակ աշխատաշուկայում։ Այսինքն, մասնակցելով տարբեր ծրագրերի, մասնակցելով քաղաքասարակության կողմից կազմակերպվող տարբեր միջոցառումների եւ այն հարթակը, որը ընձեռվում է նրանց կողմից, օգտագործելով այդ հնարավորությունները, երիտասարդները կարողանում են ավելի մրցունակ դառնալ։ Եվ իհարկե, կամավորության հնարավորությունն է ամենաառաջնայինը, որ երիտասարդները կարող են կամավորություն անել, եւ ինչպես մեր հասարակության մեջ ընդունված է ասել, ցավոք, որ կամավորությունը չվարձատրվող եւ անիմաստ ժամանակի վատնում է, բայց ես պետք է նշեմ, որ դա այդպես չէ, քանի որ երիտասարդները օգտագործելով այդ հնարավորությունը բազում մասնագիտական եւ անձնական աճ են ունենում, եւ կամավորությունն էլ նաեւ հնարավորություն է տալիս վերջիններիս հետագայում աշխատանք գտնել, ինչու ոչ, եւ ձեռք բերված գիտելիքները նաեւ օգտագործել այլ ոլորտներում։ Նաեւ շատ կարեւոր է այդ ցանցի ընդայնումը, ընկերների ձեռքբերումը, տարբեր ծանոթությունների հաստատումը, որոնք իհարկե հետո իրենք կարող են օգտագործել իրենց տարբեր ոլորտներում եւ մասնագիտական եւ անձնական եւ իհարկե ձեռք բերել նորանոր հնարավորություններ։ Այսինքն, ամենափոքր հնարավորությունը օգտագործելով կարող են նաև ավելի լայն դռներ բացել իրենց առաջ։ Այդ պետությունը ինչ քայլեր պետք է անի կամ ինչ է արել մինչև հիմա, որպեսզի ուշադրությունը երիտասարդների սևերի դեպի կամավորությունը կա, օրենսդրական բացեր կամ հակառակ առավելություններ, որոնք գրավում են երիտասարդներին դեպի կամավորություն։ Իհարկե, օրենսդրական բացեր դեռևս կան, քանի որ կամավորության օրենքը կամավորության հետ կանոնակարգված չէ դեռևս, եւ օրենքը պետք է լրամշակվի եւ ավելի ադապտացվի մեր իրականությանը։ Բացի դրանից, ես կարծում եմ, որ պետությունը նաեւ պետք է շատ բաց լինի համագործակցության համար քաղաքասարակության հետ, որովհետեւ քաղաքասարակությունը այն սեկտորն է, որը հնարավորություն է տալիս այն բացերը, որը պետությունը ի վիճակի չէ կամ չի կարողանում լրացնել, քաղաքասարակությունը կարող է իր տարբեր ծրագրերի միջոցով, տարբեր միջազգային եւ տեղական գործընկերների օգնությամբ իրականացնել այդ ամենը եւ ավելի լայն հնարավորություններ ընձեռնել երիտասարդներին։ Դրա համար համագործակցությունը քաղաքասարակություն եւ պետություն շատ կարեւորում է այստեղ։ Այստեղ նաեւ քաղաքասարակությունը կարող է աջակից լինել պետությանը այդ հարցում, ինչպես նաեւ օրինակ երիտասարդական ոլորտի զարգացման գործում, երիտասարդական աշխատանքի զարգացման գործում, որը մեր երկրում ինստիտուտը երիտասարդական աշխատանքի նոր ձևավորվող ինստիտուտ է, եւ այստեղ քաղաքասարակության դերը շատ մեծ է, եւ այն, որ ներկա պահին պետք է նշեմ, որ պետությունը համագործակցելով քաղաքասարակության հետ, որ իր այն, որ իրականացնում են արդեն երիտասարդական աշխատողների վերապատրաստում, արդեն հասկանում են ինչ է երիտասարդական աշխատանքը, ով է երիտասարդական աշխատողը, դա արդեն իսկ մեծ քայլ է դեպի զարգացում, դեպի միջազգային փորձի ներդրում Հայաստանում, եւ սա շատ կարեւոր հանգամանք է։ Փորձի փոխանակումը գիտենք, որ նաեւ ու քաղաքասարակության ակտիվությունը խոշորացույցին տակ է նաեւ Եվրամիության Հայաստան համապարփակ ընկերության դեպոց համաձայնագրում, դուք կոնկրետ ինչ գործընկերային քայլեր ու ծրագրեր եք արել Եվրամիության հետ շիրակցի երիտասարդների համար։ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնը արդեն 13 տարի գործում է ոլորտում եւ աշխատում է հենց երիտասարդական ոլորտում՝ ի նպաստ երիտասարդների զարգացմանը, բարեկեցիկ եւ նախաձեռնող երիտասարդներ իրավագիտակից երիտասարդներ ունենալու գործում է ներդրում կատարում, եւ այս 13 տարիների ընթացքում կազմակերպությունը բազմաթիվ ծրագրեր է իրականացրել Եվրամիության աջակցությամբ եւ համագործակցությամբ։ Ներկա պահին պետք է կարևորեմ, որ մեր կազմակերպությունը հանդիսանում է նաև Եվրամիության Erasmus Plus երիտասարդություն եւ Եվրոպական համերաշխության կորպուս ծրագրերի տեղեկատվական կենտրոնը Հայաստանում, որը հիմնվել է հենց այն նպատակով, որ
Եվրամիության տարբեր ծրագրերի մասին, հնարավորությունների մասին տեղեկատվություն եւ խորհրդատվություն դրամատրի ոչ միայն երիտասարդներին, այլև երիտասարդական կազմակերպություններին, ովքեր ներգրաված են այս ոլորտում, ովքեր իրականացնում են ծրագրերը, որակյալ ծրագրերի իրականացման եւ այդ հնարավորությունների մասին բարձրաձայնման նպատակով, որովհետեւ մենք գիտենք, որ մեր երիտասարդների մեծամասնությունը քաջատեղյակ չեն այդ հնարավորությունների մասին եւ երբեմն նաեւ իրենց թվում է, որ այդ հնարավորությունները իրենց հասանելի չեն, զուտ ելնելով լեզուն չիմանալու կամ, չգիտեմ, այլ սահմանափակումներից, բայց պետք է նշեմ, որ այդ ծրագրերը հասանելի են բոլորին եւ այստեղ շատ կարեւոր է երիտասարդների իրազեկվածության մակարդակի բարձրացումը։ Եվ այդ իսկ նպատակով տեղեկատվական կենտրոնները ստեղծվել են 2017 թվականին եւ 17 թվականից սկսած մեր կազմակերպությունը համակարգում է տեղեկատվականի կենտրոնի գործունեությունը, կազմակերպելով տարբեր տեղեկատվական արշավներ, տեղեկատվական օրեր, տարբեր միջոցառումներ, որոնք հնարավորություն են տալիս ավելի լայն մասաների ներգրավել այդ միջոցառումների մեջ եւ իրազեկել Եվրամիության կողմից ընձեռվող բոլոր հնարավորությունների մասին։ Շատ լավ ու նաեւ ծեր ծրագրերի շրջանակներում, ինչպես գիտենք, փորձի փոխանակումից հետո կան կամավորներ, ովքեր ձեռք են բերում աշխատանք։ Թիվը մեծ է այդ կամավորները, ովքեր փորձի փոխանակումից հետո վերադառնում են ու տարբեր ոլորտներում ունենում են իրենց աշխատանքը։ Պետք է նշեմ, որ մեր կազմակերպությունը, այո, կամավորությունը մեր կազմակերպության համար եւ կամավորական մշակույթի զարգացումը մեր երկրում մեր կազմակերպության առաջնային ուղղվածություններից մեկն է։ Ուստի մենք աշխատում ենք ոչ միայն տեղական կամավորների հետ, այլև միջազգային կամավորների հետ տարբեր միջազգային ծրագրերի շրջանակներում, որոնցից են Եվրոպական Համերաշխության կորպուս ծրագիրը, որի շրջանակներում հայ եւ եվրոպացի երիտասարդները հնարավորություն են ունենում պրակտիկ աշխատանքային պրակտիկա անցնել տարբեր երկրներում, որը օգնում է իրենց մասնագիտական եւ անձնական աճ գրանցել եւ օգտագործել ինչպես իրենց մասնագիտական գիտելիքները, այնպես էլ դերևս նորավարտ դպրոցն ավարտ երիտասարդներն են հնարավորություն ունենում գնալ որևէ երկիր եւ այնտեղ արդեն մեծ գիտելիք եւ փորձ ձեռք բերել։ Եվ բացի դրանից, իհարկե տեղական կամավորական ծրագրերը, որոնք հնարավորություն են տալիս, օրինակ մենք մեր կազմակերպությունում ունենք 6-ամսյա կամավորության ժամանակահատված, որը հնարավորություն է տալիս երիտասարդներին բազում գիտելիքներով փորձ ձեռք բերել աշխատելով կոնկրետ հենց ոլորտում, ինչպես իրենց նախաձեռնություններով հանդես գալ, այնպես էլ կոնկրետ ծրագրերի շրջանակներում, որից հետո իհարկե նրանք հնարավորություն են ունենում նաև աշխատանքի ձեռք բերման։ Ունենք նաև բազմաթիվ փորձեր, երբ երիտասարդները մասնակցելով մեր տարբեր ծրագրերին կամավորություն անելով հետագայում ներգրավել են, պրակտիկա են անցել, փորձաշրջան են անցել կազմակերպությունում եւ արդեն աշխատանք են ձեռք բերել։ Իսկ կամավորների թիվը պետք է նշեմ, որ բավականին շատ է, որովհետեւ մենք նաև իրականացնում ենք տարբեր մեծամասշտաբ հանրային միջոցառումներ, ծրագրեր, որոնք ամենամյա են մեզ համար, եւ այդ ծրագրերի շրջանակներում լինում են տարիներ, որ մենք 150-ից 200 կամավորներ ենք ունենում, ովքեր ներգրավում են կոնկրետ այդ ծրագրերի իրականացման եւ կազմակերպչական աշխատանքներում։ Դրանից հետո էլ շատերը, իրենցից շատերը մնում են կազմակերպությունում արդեն տարբեր ոլորտներում իրենց փորձելու եւ փորձ ձեռք բերելու համար։ Եվ այստեղ շատ կարեւորում եմ նաեւ կամավորների, բացի վերջիններից ներգրավելուց եւ անձնական աճ ապահովելուց, զարգացման հնարավորություններ ընձեռելուց, շատ կարեւոր է նաեւ կամավորների խրախուսումը եւ արժեւորումը այն աշխատանքի, որ իրենք անում են։ Դրա համար մեր կազմակերպությունը նաեւ ամեն տարի նշում է կամավորների միջազգային օրը, որի ժամանակ նաեւ կամավորները իրենց արժեւորված են զգում, գնահատված են զգում, եւ այս տարի եւս 2021-ը եւս բացառություն չեղավ, եւ մենք մեծամասշտաբ նորից միջոցառում իրականացրեցինք, ու այս տարի նույնիսկ մենք ընդլայնեցինք աշխարհագրությունը, չսահմանափակվեցինք միայն Գյումրիով, Հայաստանի տարբեր մարզերից տարբեր երիտասարդական կազմակերպություններ հնարավորություն ունեցան իրենց կամավորներին առաջադրելու որպես տարվա կամավոր անվանակարգում, եւ կամավորները մրցանակաբաշխություն տեղի ունեցավ եւ կամավորները պարգեւատրվեցին, եւ բացի դրանից ամեն տարի նաեւ մեր բոլոր կամավորները ստանում են շնորհակալագրեր բոլոր այն աշխատանքների համար,
որոնք անում են կազմակերպությունը։ Այսինքն գործիքա կազմ է, որը կարևորում է կամավորությունը։ Միանշանակ։ Շատ լավ, Մարիամ, նաև ձեր խոսքում նշեցիք, որ կա երազեկման երիտասարդների կողմից խնդիր, չգիտեն թե ինչ է ներկայացնում իրենից միջազգային փորձը, մենք ունենք հարցախույզ անցկացված Գյումրիում, թե որքանով են տեղյակ գյումրեցիները, ինչ է առաջարկում միջազգային փորձը ու որքանով են տեղյակ թե երիտասարդները ներգրաված են արդյոք քաղ հասարակության գործունեությունը։ Դիտենք տեսանյութն ու վերադառնանք։ Տեղյակ եք, երիտասարդները որքանով են ներգրաված հասարակական գործունեությունների մեջ։ Չէ, չգիտեմ ճիշտ ասած, այդ հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև կոնկրետ տեղյակ չեմ։ Շատ քիչ չէ։ Իմ կարծիքով լավ էլ ներգրաված են։ Ակտիվություն եմ նկատում հասարակական կյանքին, սոցիալական կյանքին, մշակույթին, նաև ինչու՞ չէ, քաղաքականին էլ առավել եւս։ Տեղյակ չեմ այդպես շատ։ Ես առաջին կուրսից եմ, ավելի շատ մենք կամավորությամբ ենք զբաղվում։ Հիմա երիտասարդությունը հիասթափված է ամեն ինչից։ Երևի ամեն մարդ իր հոգսերով է տարված։ Տեղյակ եք, որ հասարակական կազմակերպությունների միջոցով ուսանողները կարողանում են կրթության որոշակի մասը ստանալ Եվրոպայում։ Լսել եմ ճիշտ ասած, բայց կոնկրետ ծանոթներից կամ բարեկամներից կոնկրետ դեպք չեմ արձանագրել։ Անկեղծ ասած, չէ, լսել եմ, բայց որ ասեմ մանրամասներին գիտեմ, չէ։ Ռիսկական Եվրոպան սորվեն կան մեր երկրին տերեն։ Հնարավորություն ունեցողներն են շատ քիչ, ցանկություն ունեցողները շատ-շատ են։ Երբեմն երազանք կդառնա երիտասարդների համար արդ երկրում սովորելու համար։ Ես նույնպես ցանկություն ունեի, չնայած փոքր խնդիրներ առաջացավ, դրա համար չեմ կարող, բայց շատ ունեմ ծանոթ ընկերներ, ովքեր շարունակել են։ Ինչպես տեսանք, հարցվողների մեծամասնությունը տեղյակ էին ծրագրերից, բայց մեծամասնությունը նաև խոսում էին այն մասին, որ կա ցանկություն, բայց չկա հնարավորություն։ Նշեցիք նաև, որ վաղ կա լեզուների չիմացությունից, այս դեպքում ինչ եք առաջարկում դուք և ինչպես իրազեկում իրականացնել, որպեսզի երիտասարդները ավելի ակտիվ ներգրավեն այս գործընթացներում։ Այո, ինչպես նշեցի, նաև այդ տեղեկատվության պակասն է շատ մեր երկրում, հատկապես եթե չկենտրոնանանք մեծ քաղաքների վրա, ապա համայնքներ կան, որ երիտասարդները ընդհանրապես տեղյակ չեն նմանատիպ հնարավորությունների մասին, եւ մեր կազմակերպության գործունեության մյուս տեսակը նաեւ լեզվամշակութային ակումբներն են։ Մենք իրականացնում ենք բազմաթիվ օտար լեզուների ուսուցում, որը նորից անվճար է տրամադրվում երիտասարդներին, երիտասարդները կարող են մասնակցել նաեւ այդ ակումբներին եւ տարբեր լեզուներ սովորել, ինչը նաեւ իրենց ինքնավստահ ստահություն ավելի շատ կներշնչի, որպեսզի մասնակցեն այս ծրագրերին։ Բայց ինչպես նշեցի նաև իմ խոսքում, այս ծրագրերին մասնակցությունը չի սահմանափակում երիտասարդների լեզու չիմանալով, իրենք կարող են շատ հանգիստ մասնակցել նմանատիպ ծրագրերի, իսկ որպեսզի ավելի շատ իրազեկված լինեն, դրան ուղված մենք բազմաթիվ տեղեկատվական աշխավներ ու տեղեկատվական օրեր ենք իրականացնում, ինչի շնորհիվ պետք է նշեմ, որ բավականին բարձրացել է երիտասարդների մասնակցությունը, որովհետև նախկինում եթե ունենք հիմնականում այն երիտասարդներ, ովքեր մշտապես տեղեկացված են, իրենք են դիմում, հիմա ունենում ենք նաև տարբեր մարզերից, հեռավոր համայնքներից դիմորդներ տարբեր ծրագրերին, ինչը նաև ուրախալի փաստ է, որ կամաց-կամաց ոնց որ այդ տեղեկացվածության մակարդակը բարձրանում է։ Եվ իհարկե շատ-շատ կարևոր է երիտասարդների քաղաքացիական ակտիվության բարձրացումը, որը նույնպես որի մեջ քաղաքացիականությունը եւս մեծ դեր ունի։ Այստեղ շատ կարևորում եմ նաև օրինակ նշել մեր բաց երիտասարդական կենտրոնների առկայությունը, որը նորից Եվրամիության աջակցությամբ հիմնել ենք Գյումրիում առաջին բաց երիտասարդական կենտրոնը 2018 թվականին է հիմնվել, եւ առաջինն է եղել այդ մոդելի ներդրումը Հայաստանում, առաջինն է եղել, որը նաև հիմա շարունակվում է այլ մարզերում, Սպիտակում ունենք, Լորիում ենք բացել երկրորդ կենտրոնը 2020 թվականին, եւ հիմա առաջիկայում նաև Գավառում, Արմավիրում եւ Էջմիածնում ենք բացելու։ Հենց այս մոդելները, որը երկրի փորձից ու մշակույթից է վերցված, այսինքն կա իր ստացված տարբերակը, ըստ որի գործունեությունը հիմա տեղափոխվում է Հայաստան։ Այո, ինչպես նշեցի, կենտրոնները հենց բաց երիտասարդական աշխատանքի մեթոդաբանությամբ են աշխատում, եւ այդ փորձը բերվել է եվրոպական տարբեր երկրներից, որտեղ բաց երիտասարդական աշխատանքը լայն տարածում ունի եւ շատ հաջողված փորձ է, որը մենք փորձել ենք տեղայնացնել կենտրոնների հիմնման այդ մոդելը
մոդելի մշակման գործում ունեցել ենք նաև շատ կարևոր թերակատարություն ունեցող ոլորտում մասնակիցների ներգրավում, դրսում վերապատրաստված մասնակիցներ, ովքեր անցել են այդ ամենը, տեսել են եւ այդ փորձը բերել են Հայաստան։ Կենտրոնի առանձնահատկությունը նրանում է կայանում, որ կենտրոնը առաջարկում է ծառայություններ, կրթական եւ ժամանցային ծառայություններ երիտասարդներին 13-ից 18 տարեկան, որը արտաժամյա դպրոցից հետո տրամադրվող ծառայություններ են, ինքը նաև ապահով տարածք է երիտասարդների համար, որտեղ կարող են գալ, ծանոթանալ իրենց հասակակիցների հետ, ժամանակ անցկացնել, օգտվել կենտրոնի տրամադրվող ժամանցային ծառայություններից, եւ բացի դրանից այնտեղ նաև կատարվում է ոչ ֆորմալ կրթություն, տրամադրվում են տարբեր կրթական ծրագրեր, իրականացվում է մասնագիտական կողմնորոշում, ինչը նաև շատ կարևոր է մեր երիտասարդներին այս այդ տարիքային փուլում ուղղորդել, որպեսզի կարողանան վերջում ճիշտ մասնագիտություն ընտրել, եւ կենտրոնը նաև հնարավորություն է տալիս երիտասարդներին մասնակցելու նորից տարբեր ծրագրերի, ունեցել ենք կենտրոնի սաներ, ովքեր մասնակցել են տարբեր փոխանակման երիտասարդական փոխանակման ծրագրերի արտերկրում, ինչը հնարավորություն է տալիս իրենց այլ ավելի աշխարհայացք զարգացնել, այլ մոտեցումներ ունենալ, իհարկե, եւ մասնագիտական եւ անձնական աչք գրանցել։ Այս փորձի փոխանակման ծրագրերի մասին խոսելուց մի քանի ոլորտ եկեք նշենք, որոնցով առավել շատ են մասնակցում Շիրակցիները, այսինքն կա հա այսպիսի հատուկ ոլորտ, որը ընտրում են։ Հիմա արդեն պետք է նշեմ, որ COVID-ից հետո շատ են բարձրացել թվային գրագիտության նուղված վերապատրաստումները, փորձի փոխանակումները, երիտասարդական փոխանակման ծրագրերը, եւ վերջին շրջանում երիտասարդները շատ են մասնակցում նմանատիպ ծրագրերի, որոնք արդիական են հիմա, բայց ծրագրերը շատ բազմազան են, թեմաները շատ բազմազան են, սկսած կամավորություն, մշակույթ, առողջ ապրելակերպ, ծրագրի մշակում եւ իրականացում, տարբեր թեմաներ են, բայց պետք է նշեմ, որ թվային գրագիտությունը հիմա առաջնային է համարվում եւ նաեւ ծրագրերն են շատ այդ ոլորտում։ Իսկ Ռիչիկայում ինչ համագործակցային ծրագրեր կան, որոնք սպասվում են իրականացնելու են Գյումրիում։ Մենք ընթացիկ բազմաթիվ երկարաժամկետ ծրագրեր ունենք նաև, որոնցից մեկը կուզենամ նշել նաև երիտասարդների քաղաք ծրագիրն է, որը զբոսաշրջության ենթակառուցվածքների զարգացման մեջ երիտասարդների դերի բարձրացման նողված ծրագիր է, եւ այդ ծրագրի շրջանակներում մենք ունեցել ենք երիտասարդական աշխատողներ, ովքեր վերապատրաստում են անցել, իրենք էլ իրենց հերթին աշխատել են տեղի երիտասարդների հետ, նաև քոուչինգ ներ են տրամադրել, խորհրդատվություններ են տրամադրել, ինչի արդյունքում նաև երիտասարդները անցել են բիզնես խորհրդատվություններ, մշակել են բիզնես պլաններ, միայն Հայաստանում այս պահին այդ ծրագրի շրջանակներում ծրագրի մասնակիցներին, որովհետև ծրագիրն իրականացվում է տարբեր երկրներում ներգրավմամբ՝ Հայաստան, Վրաստան, Ուկրաինա, Չեխիա եւ Խորվաթիա, եւ յուրաքանչյուր երկրից 20-ական մասնակից մասնակցել են տարբեր բիզնես խորհրդատվություններ, մշակել են բիզնես պլաններ, հիմա հնարավորություն ունեն նաև այդ բիզնես պլաններն իրականացնելու մասնակիցները։ Բացի դրանից այդ ծրագրի շրջանակներում հնարավորություն են ունեցել մասնակցել երիտասարդական փոխանակման ծրագրերի, ինչպես նաև պատվիրակություն են ունեցել, ովքեր Խորվաթիա են մեկնել եւ հանդիպել են ոլորտի ներկայացուցիչներին, հասարակական պետական սեկտորի ներկայացուցիչներին, փորձի փոխանակում է տեղի ունեցել, եւ հիմա արդեն փետրվարի 4-ին կայանալու է այդ ծրագրի փակման հնարավորությունը, այս կոնֆերանս է լինելու, որտեղ ամփոփվելու են ծրագրի արդյունքները, ներկայացվելու են թե ինչ է եղել ընդհանուր ծրագիրը եւ ինչպիսի արդյունքներ ենք գրանցել։ Եվ մյուս ծրագիրը, որը նորից ընթացիկ է ու ինքը երկարաժամկետ ծրագիր է, դա կանանց եւ տղամարդկանց իրավահավասարության նողված ծրագիր է, որի շրջանակներում համագործակցում ենք նաեւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետ, նորից Եվրամիության կողմից ֆինանսավորվող ծրագիր է, իրականացվում է Արևելյան գործընկերության 6 երկրներում՝ Հայաստան, Վրաստան, Բելարուս, Մոլդովա, Ուկրաինա, Ադրբեջան,
Իսկ Հայաստանում ծրագիրն իրականացվում է Լոռի Տավուշ Շիրակ մարզերում, որի շրջանակներում նաև նախատեսված է բացել ընտանիքի անկյուններ, ռեսուրսային կենտրոններ, որոնք ծառայում են որպես ռեսուրսային կենտրոն դասընթացների կազմակերպման, շահառուներին ներգրավելու, ընտանիքի զարգացման եւ երեխաների դաստիարակության գործընթացում, որովհետեւ թիրախային խումբը հենց երիտասարդ տղաներն են, աղջիկները, հայրիկներն ու մայրիկները, եւ ռեսուրսային կենտրոնները արդեն Գյումրիում գործում է ռեսուրսային կենտրոնը, ընտանիքի անկյունը, Վանաձորում եւս այն սկսել է գործել, շուտով նաեւ կունենանք Իջևանում։ Շատ լավ, Մարիամ, շնորհակալություն ստացված զրույցի համար։ Ինձ մնում է հիշեցնել, որ եթերում նոր հնարավորություններ ներկա հանդիպենք։